Ողջույն, Սիվիլնետի պատշգամբում այսօր հյուրընկալել եմ Global Credit Universal վարկային կազմակերպության գործադիր տնօրենին, տեղակալ Արամ Ղուկասյանին, բարևձեզ պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ։ Պարոն Ղուկասյան, վարկերի խնդիրը շատ ակտուալ է հիմա Հայաստանում, որովհետև տնտեսական ճգնաժամի շրջան է սկսել կորոնավիրուսի ժամանակաշրջանում կամ կորոնավիրուսով հարուցված, և վարկերը և վարկերի տոկոսադրույքները տարբեր ոլորտներում վարկավորումները բավականին մեծ հետաքրքրություն են առաջացրել բնակչության շրջանում, և նաև կառավարությունն է խրախուսում, համաֆինանսավորում է վարկային տոկոսները և այլ և այլ։ Այ դուք որպես վարկային կազմակերպություն որ ոլորտներում եք ներգրաված հիմնականում վարկավորման տեսանկյունից, ինչ որքան ժամանակ է վի և ինչ գործունեություն եք ծավալում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նախ եւ առաջ անդրադարձ կատարելով ձեր հարցին, կուզենայի նշել, որ արդեն 2019 թվականին, անցյալ տարի, մենք նշեցինք Global Credit Universal վարկային կազմակերպության գործունեության 10 տարին։ Global Credit-ը ավելի քան 10 տարի գործում է Հայաստանում։ Եվ Global Credit-ի որպես հայաստանյան ֆինանսական շուկայում ավելի քան 10 տարի գործող ֆինանսական կառույցի տարբերակիչ առանձնահատկություններից մեկը, և թերևս ամենակարևորը այն է, որ Global Credit-ը զբաղվել է ոչ թե մեկ տեսակի ծառայության, առանձին վարկատեսակի տրամադրմամբ այսքան տարիների ընթացքում, այլ հիմնականում իրականացրել է տնտեսության գրեթե բոլոր ճյուղերի ֆինանսավորում, վարկավորում, հա։ Ես դրա համար կուզենայի պարզապես մի փոքր անդրադարձ կատարել, և այս տարիների ընթացքում իրականացված ուսումնասիրությունների հիման վրա և հաշվի առնելով նաև պահանջարկը, ձևավորել ենք այնպիսի գործիքներ, ֆինանսական գործիքներ, որոնք կարդիական են նաև այսօր, և որոնք նաև այսօր ձևավորում են Global Credit-ի վարկային պորտֆելը, որում կուզենայի պարզապես թվարկել և մի փոքր խոսել, եթե դա ֆորմատը ենթադրում է, և կարծում եմ, որ կարևոր կլինի նաև մեր ընկերների համար։ Մեր կազմակերպությունը, ասենք, արդեն գործում է 10 տարի, և կարևոր վարկատեսակներից, որ կարող եմ նշել, որոնք ձևավորում են մեր պորտֆելը, դրանք արևային վարկատեսակներն են, էներգախնայող, ուրեմն ռեսուրսների ֆինանսավորման ուղղված վարկերն են, որոնց միջոցով մեր հաճախորդները կարող են ձեռք բերել առաջին հերթին, ուրեմն ջրատաքացուցիչներ արևային, ինչպես նաև ֆոտովոլտային փոքր էլեկտրակայաններ։ Երկրորդ վարկատեսակը, որին կուզենայի անդրադարձ կատարել, դրանք ուրեմն մեր հիպոտեկային վարկերն են, և իհարկե, եթե հետաքրքրում է նաև տոկոսադրույքները, մենք անպայման դրան անդրադարձ կկատարենք, պարզապես նշեմ, որ մենք հիմնականում տրամադրում ենք ինչպես սեփական ռեսուրսներով, այնպես էլ համագործակցում ենք ազգային հիպոտեկային ընկերություն և բնակարան երիտասարդների վերաֆինանսավորում իրականացնող վարկային կազմակերպությունների հետ, իրականացնելով այդ ծրագիրը, ունենք ձեռնարկատիրական վարկեր, և երկար տարիներ արդեն տրամադրում ենք վարկեր, ֆինանսավորում ենք հիմնականում առևտրի, արտադրության և սպասարկման ոլորտները։ Մեծ կարևորություն են ներկայացնում մեզ համար նաև գյուղատնտեսական վարկերը, և բնականաբար մեր պորտֆոլիոյում տեղ է զբաղեցնում նաև սպառողական վարկերի որոշակի հատված, որոնց միջոցով մեր հաճախորդները հաստորեն իրականացնում են իրենց որոշակի կարճաժամկետ խնդիրներ, հա, ստանալով այդ վարկերը։ Հակիրճ ուղակի նշեցի են վարկատեսակները, որոնք այսօր ձևավորում են մեր պորտֆելը։ Այս պահի դրությամբ վարկային պորտֆելը ամբողջությամբ ծավալը ինչ, որքան է, եթե կարող եք նման տեղեկատվություն տալ։ Իհարկե, կարող եմ տալ։ Վարկային պորտֆելի ծավալը այսօր 22 միլիարդ դրամի շրջանակում է։ Շատ լավ։ Խոսեցիք բնակարան երիտասարդների համար ուրեմն ծրագրի մասին, նշելով, որ հիպոտեկային, հա, վարկավորումը բավական մեծ տեղ է զբաղեցնում ձեր ընդհանուր պորտֆելի մեջ։ Նախ կխնդրեմ ասեք, այ որքան է ձեր վարկային պորտֆելը, եթե նման տեղեկատվություն կա հենց հիպոտեկային վարկավորման ուղված, և բնակարան երիտասարդների ծրագրի շրջանակներում մի փոքր տեղեկատվություն տրամադրեք նաև մեր լսարանին, հա, որովհետև շատերը հետաքրքրվում են այս ծրագրով, ինչպես ձեռք բերել այդ վարկերը, ինչպես դիմել, ինչ տոկոսադրույքների մասին է խոսքը, ավելի առարկայական, այսպես փորձենք խոսենք, հենց որպեսզի մարդիկ հասկանան, հա, ինչ տոկոսադրույքների մասին է, ինչ տիպի բնակարաններ կարող են ձեռք բերել, և այլ, և այլ, և այլ։ Շատ լավ, ձեր հարցը շատ լավն է, և կարծում եմ դա օգտակար կլինի այդ ինֆորմացիան նաև մեր ապագա հաճախորդների համար, հնարավոր հաճախորդների համար։ Ուրեմն այո, ինչպես ճիշտ նշեցիք, մենք տրամադրում ենք ֆինանսավորում, իրականացնում ենք ֆինանսավորում բնակարանների ձեռքբերման նպատակով, ունենք ծրագիր, մատչելի բնակարան
երիտասարդ ընտանիքների համար, որի շրջանակում, որի նպատակն է օգնել երիտասարդ ընտանիքներին ձեռք բերել բնակարաններ, ինչպես առաջնային շուկայից, այնպես էլ երկրորդային շուկայից, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում բավական մատչելի տոկոսադրույքներով։ Երբ խոսում ենք երիտասարդ ընտանիք կոչված, հա, միավորման մասին, խոսքը գնում է այն մասին, որ ամուսինների հանրագումարային տարիքը չպետք է գերազանցի 70 տարին, եթե դա հետաքրքիր է կոնկրետ, կարծում եմ դա պետք է իմանալ։ Եվ մատչելիության մասին խոսելով, շեշտադրումը պետք է դնենք այն կետի վրա, որ Երևանում բնակարան ձեռք բերելու դեպքում տոկոսադրույքը կազմում է 7.5% տարեկան, սակայն այստեղ պետք է հիշատակել սուբսիդավորումը, 2% սուբսիդավորում, 25% սուբսիդավորման մասին, որի դեպքում վերջնական վարկառուի վրա մեր երիտասարդ ընտանիքի վարկի տարեկան տոկոսադրույքը կկազմի ընդամենը 5.5% տարեկան հաստատուն տոկոսադրույքով։ Մարզային բնակարանի ձեռքբերման դեպքում տոկոսադրույքը կազմում է 8.5%, սակայն այստեղ սուբսիդավորումը կազմում է ավելի շատ, 4% կրկնակի, և փաստորեն վերջնական տոկոսադրույքը, հաստատուն տոկոսադրույքը տարեկան երիտասարդ ընտանիքի համար կազմում է ընդամենը 4.5%։ Սա կարևոր է իմանալ, կարևոր է նաև նշել, թե ինչ գումարների մասին ենք խոսում բնականաբար։ Վարկի գումարը կարող է կազմել առաջնային շուկայից բնակարան ձեռք բերելու դեպքում 27.500.000 դրամ, սակայն այդ գումարը չպետք է գերազանցի բնակարանի արժեքի 80%-ը, իսկ երկրորդային շուկայից բնակարան ձեռք բերելու դեպքում վարկի առավելագույն գումարը կազմում է 22.500.000 դրամ, այս դեպքում էլ երկրորդային շուկայից ձեռք բերելու դեպքում բնակարանի արժեքը չպետք է գերազանցի 70%-ը։ Շատ լավ, բավական մաչել ներկայացրեցիք, բայց եկեք ավելի պարզեցնենք, հա, ենթադրենք ընտանիքը, որը որ հենց այդ ուրեմն տարիքային գումարի տեսանկյունից հանրագումարի ամուսինների հենց այդ նշված կրիտերիայի, հա, չափանիշի մեջ է, չի հասնում ձեր նշած տարիքային սահմանը, և ունի մոտավորապես ստանում է 500.000 դրամ հանրագումարային աշխատավարձ, այսինքն ամուսինները, իրենք կարող են դիմել այդ ծրագրին, այսինքն իրենք պոտենցիալ հաճախորդներ են դառնում ձեզ, եթե դիմեն։ Այո, պոտենցիալ հաճախորդներ են կազմում նրանք և հանդիսանում են պոտենցիալ հաճախորդներ։ Այստեղ, եթե խոսում ենք եկամուտներից, պետք է հաշվի առնել և պետք է իմանալ պարզապես ոնց է տեղի ունենում վարկի հաստատման ընդհանուր այդ գործընթացը, հա, և ամենակարևոր կետերից մեկը, որ մեր հաճախորդները պիտի իմանան, որ վարկի հաստատման համար կիրառվում են որոշակի գործակիցներ, իհարկե վարկային պատմություն և այլն, որ չպետք է։ Ես որ հարցը տվեցի, ի նկատի ունեմ, որ վարկային պատմությունը իդեալական է մարդկանց։ Ընդունենք, որ իդեալական է, թեև պարզապես ցանկանայի նշել, որ որոշակի ուշացումներ այնուամենայնիվ թույլ են տրվում, խոսքը գնում է 12 ամսվա ընթացքում ոչ ավել քան 30 օր, որպեսզի դա էլ իմանանք, սակայն պետք է հաշվի առնենք, որ հիմք է ընդունվում գործակիցը, որի հիմքում պարզապես անուններով, որպեսզի չանվանեմ, պարզապես բաղադրիչները նշեմ, որ հիմք է ընդունվում հարաբերությունը նրա ամսական ունեցած պարտավորությունների դիմաց ամսական վճարների և իր ստացած եկամտի, որը պետք է չգերազանցի 45%-ը։ Շատ լավ, որքանով է գրավիչ գյուղատնտեսական ոլորտի վարկավորումը ձեզ համար, ձեր կազմակերպության համար, հիմա էլի նշեմ, որ ակտիվ նաև գյուղատնտեսական շրջան է և այս ճգնաժամային իրավիճակում կառավարությունը ևս շատ է կարևորում գյուղատնտեսության զարգացումը և գյուղատնտեսական ակտիվ աշխատանքները, դրա ընդլայնումը, ինչպես նաև կոոպերացիաները և այլ և այլ, այ դուք ինչ տեսակի վարկավորման ծրագրերում եք ընդգրկված, ինչ եք վարկավորում գյուղատնտեսության ոլորտում հատկապես, որ ուղղությունները։ Մինչև 60 միլիոն հայկական դրամ և 150 մինչև 150 հազար ամերիկյան դոլար վարկերի մասին, հա, որոնք կարող են ուղղվել գյուղական ոլորտ գյուղատեսական աշխատանքների իրականացման նպատակով։ Աշխատանքները, ինչի համար մենք ֆինանսավորում ենք, դրանք են հիմնականում, ուրեմն, ինչպես շրջանառու միջոցների տեսքով ներդրումը գյուղատեսական ոլորտում, այնպես նաև հիմնական միջոցների տեսքով։ Որպես կանոն, մեր հաճախորդները վարկերը օգտագործում են ջերմոցային տնտեսությունների հիմնման, ստեղծման համար, սառնարանների կառուցման, գյուղական տեխնիկայի ձեռքբերման, հողատարածքների ձեռքբերման, այգիների տնկման և այլն։ Այսինքն զարգացման ծրագրեր են։ Զարգացման, պարտադիր զարգացման ծրագրեր են, որին մենք պարտադիր ուշադրություն ենք դարձնում, որպեսզի գյուղացիները նույնպես ունենան օգուտներ և որից ակնկալում ենք նաև մարումներ վարկերի դեպքում։
Բնականաբար այս ամենից նպատակից կախված է լինելու թե ինչ ժամկով են ժամկետով են վարկերը տրամադրվում։ Վարկերը կարող են տրամադրվել 2-ից մինչև 7 տարի ժամկետով։ Իհարկե մարումները Global Credit-ը պարտադիր կապում է գյուղական տնտեսության ներհոսքերից, դրամական հոսքերից, հա, պարզապես արհեստականորեն չենք վերցնում և բաշխում այդ ժամկետի վրա, այլ կապում ենք պարզապես հենց սեզոնի հետ, այն ժամկետի հետ, երբ գյուղացին ստանում է եկամուտներ, հա, պարզապես բնականաբար ծրագրերը տարբեր են, տարբեր տոքսադրույքներով, հիմնականում խոսքը գնում է դոլարային տոքսադրույքի մասին, եթե խոսենք, խոսքը սկսվում է 7%-ից դոլարային վարկերի դեպքում, դրամային վարկերի ֆիքսված տոքսադրույքը տարեկան կազմում է 10-ից 11%։ Պետությունը սուբսիդավորում է այդ տոքոսները։ Պետությունը կարող է սուբսիդավորել, դրանք առանձին ծրագրեր են, որոնք, այո, նույնպես ենթակայեն սուբսիդավորման, այսինքն յուրաքանչյուր գյուղացի, գյուղական տնտեսություն կատարելով ներդրումներ հնարավորություն ունի օգտվելու այդ սուբսիդավորման ծրագրերից։ Դուք նշեցիք էներգախնայող համակարգերում ներդրումների և ուրեմն վարկավորման, էներգախնայող համակարգերի ուղված ծրագրերի վարկավորման մասին, Հայաստանում դրա մասին էլ է շատ խոսվում, հատկապես որ մենք ինքներս չունենք սեփական էներգիա ռեսուրսները և գազը վերցնում ենք, գնում ենք, որը տրանսֆորմացվում է էներգիայի Հայաստանում և գազի գնի շատ բան է կախված և այլ և այլ, այդ առումով էներգախնայող համակարգերը պետությունը, կառավարությունը նաև քաջալերում է մարդկանց, որպեսզի անցնեն այդ համակարգերի, այ ինչ վարկավորման ծրագրեր եք իրականացնում այս ուղղությամբ, ինչքան, որքան է պորտֆելը, ինչ տոկոսադրույքների մասին է խոսքը, ինչ գումարների մասին է խոսքը։ Շատ լավ, շատ ճիշտ նշեցիք, որ այսօր Հայաստանը կախված լինելով արտաքին ռեսուրսներից, էներգակիրներից, բնականաբար պետք է գտնի այլընտրանք և այլընտրանքը գտնված է, քանի որ մեր մասնագետների տարբեր հաշվարկներով Հայաստանը ունի 280-ից 300 արևային օր, ինչը հիանալի պայմաններ են ստեղծելու այլընտրանք այդ էներգիա ռեսուրսներին, հա, և բնականաբար այսօր կազմակերպությունը, Global Credit վարկային կազմակերպությունը ամենաակտիվ ֆինանսավորողներից է այս ոլորտի արևային վարկերի տեսքով, և ինչպես նշեցի արդեն, մեր հաճախորդները այդ վարկերի միջոցով ձեռք են բերում արևային ջրատակացուցիչներ, ինչպես նաև ֆոտովոլտային կայաններ, պանելներ, և աշխատելով մի քանի կառույցների հետ, իսկ դրանք են օրինակ Հայաստանի մի շարք կազմակերպություններ, ինչպես նաև միջազգային կազմակերպություններ, մենք ներգրավում ենք տարբեր ռեսուրսներ, օգտագործում ենք նաև սեփական ռեսուրսները։ Տոքսադրույքները սկսվում են 7%-ից, այսինքն մենք տրամադրում ենք վարկեր սկսած 7%-ից։ Եվ առավելագույն տոքսադրույքը, որ որևէ ծրագրով մենք իրականացնում ենք, դա առավելագույնը հաստատուն 11%-ն է այսօր։ Շնորհակալ եմ, պարոն Ուկասյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ ես։ Մենք զրուցեցինք Արամ Ուկասյանի հետ։